Հայաստանում քաղբանտարկյալների իրավունքի պաշտպանությունը անհատների, անձերի իրավունքների պաշտպանության մասին չէ։ Դա Հայաստանում ժողովրդավարության, խոսքի, մտքի ազատությունը պաշտպանելու մասին է։ Մենք կարող ենք անհատապես համաձայն չլինել որևէ մեկի արտահայտած տեսակետի հետ, կարող ենք սիրել կամ չսիրել որևէ անձի, բայց մենք պարտավոր ենք պաշտպանել մարդու ազատորեն արտահայտվելու եւ իր կարծիքը ազատորեն արտահայտելու իրավունքը, որովհետեւ եթե մենք դեմ չենք հանդես գալի մարդուն միայն սեփական կարծիքը արտահայտելու համար կալանավորելուն, անպայման այդ բռնաճնշումները շարունակվելու դեպքում թակելու են մեզնից յուրաքանչյուրի դուռը։ Հայաստանում այս պահին 30-ից ավելի քաղաքացիներ հետապնդվում են բացառապես իրենց տեսակետը արտահայտելու եւ իրենց անհամաձայնությունը արտահայտելու համար։ Ուրեմն այդ անձանց պաշտպանելը ոչ թե նրանցից որևէ մեկին անհատապես պաշտպանելու մասին է, այլ մարդու, քաղաքացու ազատ արտահայտվելու իրավունքը պաշտպանելու մասին է։ Այդ անձանց պաշտպանելը, Հայաստանում բոլոր քաղբանտարկյալների նկատմամբ իրականացվողի մասին խոսելը իրականում վերածվում է ինքներս մեզ պաշտպանելու։